Մենք իրար չենք տեսնում, բայց հասկանում ենք կես բառից։ Լրատվական ռադիո FM 106.5 Այս հաղորդումը նվիրվում է բոլոր այն քաջալի տղաներին եւ աղջիկներին, ովքեր ներդրում են անբարենպաստ կլիմային բիզնես միջավայրի դառնության, թթվայնության, հարկային ծանր բեռի հակառակը։ Սկսել են իրենց գործը եւ հաջողության հասել։ Բիզնեսի անատոմիա, հաղորդում քարից փող քամելու մասին։ Ուրբաթ 16:20, երկուշաբթի 12:20։ Բարև բոլորին, լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում բիզնեսի անատոմիան։ Տաղավարում կաշխատեմ ես, Սաթեն Միքայելյանը։ Ինչպես գիտեք, սա հաղորդում է ստարտափների մասին, ամեն անգամ փորձում ենք մի հետաքրքիր նորարար գաղափար ներկայացնել, այսօր էլ հյուր ունենք տաղավարում, ով զբաղվում է չափազանց հետաքրքիր գործունեությամբ։ Նելի Ավետիսյանին ենք հյուրընկալել։ Նելի Ավետիսյանը Verde Farm ընկերության հիմնադիր տնօրենն է։ Ողջույն։ Բարև ձեզ։ Verde Farm-ը ես կուզեի ես ներկայացնեի, կարդում եի ձեր ընկերության մասին, թե ինչ եք դուք անում, շատ տպավորեց, բայց ավելի լավ է երևի գերադասելի դուք ներկայացնեք, հա, շատ կարճ ասեմ մեր ռադիոլսողների համար, ովքեր չգիտեն, Տիկին Նելին արտադրում է էկոլոգիապես մաքուր օճառներ, որոնք փաստորեն քիմիա չեն պարունակում, հա։ Այո։ Խնդրեմ ներկայացեք, նախ ինչքան ժամանակ արդեն այս գործն եք անում, ոնց ծնվեց գաղափարը ու ինչ արդյունքի եք հասել։ Մի քանի հարց տվեցի, մենք հերթով կանդրադառնանք։ Ճիշտ ասած, ես 2009 թվականից գիտական հետազոտություններ եմ կատարում, ինձ շատ հետաքրքիր էր խմելու ջրի խնդիրը, ես գիտեմ, որ Հայաստանում դրանք շատ բարձր մակարդակի վրա կատարվում են, բայց ինձ անհանգստացնում էր մի հարց, որը բաց էր մնացել բոլորիս ուշադրությունից, եւ դրա պատասխանատուն մենք տեղագետներս ենք։ Իսկ ինչ է լինում դեղերի հետ, երբ որ մենք խմում ենք կամ սխալ ենք օգտագործում, եւ պարզվեց, որ կա շղթա, այդ դեղերը հայտնվում են ջրում, եւ հետո հետ են վերադառնում մեզ սննդի, բուսականության միջոցով, կենդանական կաթի կամ մսի միջոցով, եւ աշխարհի մի շարք առաջադեմ համասարանների կողմից, ինչպես ասենք Harvard-ը, Թելեոսիսը, կանադական, Իսպանիայի համասարանի իտալացիները, Գերմանիայում շատ մեծ հետազոտություններ են կատարվել եւ փաստորեն հայտնաբերել են խմելու ջրի մեջ դեղեր եւ օճառների մեջ հրեշավոր քաղցկեղացի նյուտրիկլոզան, որը բակտերիոցիտ օճառների բաղադրիչ մասն էր։ Ու ինձ շատ անհանգստացնում էր այդ հարցը, որ մենք լինելով մի տարածաշրջանում, որտեղ աշխարի լավագույն ամենահամեղ խմելու ջուրն է, որքանով ենք մենք ուշադիր այդ հարցի նկատմամբ։ Ես ավելի գլոբալ եմ մտածում, քան նեղ իմ մասնագիտական բիզնեսը։ Ու երբ որ ես սկսեցի նմուշառումները խնդրեցի լաբորատորիաներից մեկի հետ համատեղ սկսեցինք ջուր հավաքել եւ այլ հետազոտություն կատարել, իհարկե այդ առաջին փորձերը արդյունք չտվեցին, որովհետեւ մի շարք նրբություններ կային, որոնց հետ պետք է խորանայինք, մեթոդոլոգիայի ճշտման հարցներ եւ այլն։ Ես հասկացա, որ սա բարդ շղթա է, բայց ես իհարկե այդ մտքից չնահանջեցի, մինչեւ այսօր էլ ես շարունակում եմ այդ հետազոտությունները կատարել, կարծեք թե չեմ ուզում համարձակորեն վստահորեն ուրախանալ, որ մեր ջրում չկա դա, որովհետև դրանք շատ քիչ հետքերով են եւ դրանց հայտնաբերելը լուրջ խնդիր է։ Այսօր ես էլի շարունակում եմ, բայց այդ ճանապարհին ծնվեց մի գաղափար, բայց քանի որ ես չեմ կարող դրանք հայտնաբերել ջրում, եկեք բոլոր պատճառները, որոնք կարող են, որոնց հետևանքով կարող են այդ նյութերը ջրում հայտնաբերել, սկսենք այդ պատճառները նախ վերացնել։ Որպես բժիշկ եք մտածել, որպես բժիշկ, հետևանքը այլ պատճառը, այո, պատճառը վերացնենք։ Եվ այդ հնարավոր չէ, որ այդքան մեծ քանակությամբ արհեստական լվացանյութեր օգտագործելուց հետո տրիկլոզանը չհայտնվեր այդ ջրերում։ Այսինքն այն օճառները քիմիական, որ մենք հիմա մեր կենցաղում օգտագործում են, դրանք քաղցկեղացին, այո, նրանց արհեստական փրփրիչները, որոնց հաշվին նրանք այդքան լավ փրփրում են, իսկ բակտերիոցիտ օճառների մեջ տրիկլոզանը, դրանք քաղցկեղացին են, մաշկը մարդու մարմնի ամենամեծ ներծծող մակերեսն է։ Օրինակ, միջև հիմա ընդունված էր ասել, որ մաշկը ոչինչ ոչ մի դեր չունի, բայց այսօր արդեն բժիշկները ասում են, որ նա ամենամեծ ներծծող մակերեսը ունի, ամենամեծ օրգանն է։ Հետևաբար այդ նյութերը, եթե ծվեն մաշկով, նրանք ախտահարում են, սկսենք մազարմատներից, մազարմատները սկսում են մազաթափություն, աչքի լորձաթաղանթից կարող են ներթափանցել ուղեղի հյուսված, գլյարդ եւ այլ եւ այլը, առաջացնել քաղցկեղ, եւ կարող են հենց մաշկի քաղցկեղ առաջացնել։ Գիտեք, միշտ կարելի է ասել իսկ ապացույցներ, բայց կան գիտական տվյալներ, եթե ոչ 100%, ապա դրանք իրենց դերը ունեն։ Այսինքն ես կողմնակից եմ եւ երկու ուղություններին, եւ հիմա ուղությունները ուսումնասիրությունը տարվում են այդ ուղությամբ, արդյոք տրիկլոզան
կգտնենք, արդյոք կենթանիների համար օգտագործվող հակաբակտերիալ միջոցներ կգտնենք, արդյոք հորմոններ կգտնենք, որոնցով ձկներն են սնվում, կերակրվում, չէ՞ որ մենք համարում ենք ձկան միս ձուկ ամենամաքուրը, բայց պարզվում է հորմոններ կան, նույնիսկ տվյալներ կան, որ ամբողջ աշխարհում երկսեռ ձկներ են առաջացել հենց այդ հորմոնների պատճառով, և շատ լուրջ բժիշկներ կարծում են, որ համասեռամոլության առաջացման պատճառներից մեկը հնարավոր է ջրի մեջ հորմոնների առկայությունը։ Փաստորեն ստացվում է, որ մեզանից յուրաքանչյուրը ամեն օր որոշակի դոզայով հորմոն է խմում, կամա թե ակամա։ Կա այդ կարծիքը, դա մեզ ստիպում է, որ մենք զգուշանանք, և արդեն դա համասեռամոլությունը դիտվում է իբրև հիվանդություն, ոչ որպես ինչ-որ ճոխության առարկա կամ պարապեն և դրանով են զբաղվում, այլ բժշկությունը դրան նայում է որպես հիվանդություն։ Չափազանց հետաքրքիր բաներ եք ասում, այսինքն նույնիսկ նմանօրինակ խնդիրները ջրից են առաջանում, հա։ Այո, աշխարհում արդեն կա, քանի որ Եվրոպայում, Միացյալ Նահանգներում խմելու ջրի լուրջ պրոբլեմ կա, ես գիտեմ, որ նրանք ջուրը, կոյուղաջուրը մաքրում են, և դա հետո դարձնում են պիտանի խմելու ջրի համար, այսինքն նրանց մոտ վտանգը ավելի մեծ է, որ դա նորից հետ վերադառնա իբրև խմելու ջուր, բայց մեզ մոտ շղթան այլ կերպ է, նա կարող է գնալ ոռոգման ջուր, ոռոգվի դաշտերը, և այդ ճանապարհով հետ վերադառնա մեզ, եթե ոչ ուղիղ, մեր ջրերը մակերեսային են, ուլտրամանուշակագույն ճառագայթներ եւ այլն, բայց ոչ բոլոր տեղերը կքայքայվեն, ինչ որ մաս անպայման մեզ հետ կվերադառնա։ Հիմա գանք նրան, թե ինչպես դուք որոշեցիք ձեր մասով մի փոքրիկ ներդրում ունենալ ու լուծել խնդիրը։ Եվ մտածեցի, քանի որ ամենաշատը տրիգլոզանն էր հայտնաբերվում, ու շատ հետաքրքիր էր, ասի ես չեմ կարող արդյոք մաքուր օճառներ ստանալ, և այդտեղ իմ մասնագետը իմ մեջ խոսեց, ես գիտեի, որ դա կարելի էր ստանալ մաքուր օճառներ, ու երբ որ սկսեցի որոնումները, տեսա, որ ամբողջ աշխարհում դա մեծ ուղղություն է, դա ինչ-որ հայտնագործություն չի, որ ես անում եմ, ոչ էլ այդպիսի նպատակ ունեի ինչ-որ հայտնագործություն անել, բայց Հայաստանում դեռ շատ չկան, չկար, ես սկսեցի, հետո տեսնեմ արդեն գուցե արդեն կար, բայց ես իմացա, երբ որ ես արդեն այդ դաշտում սկսեցի աշխատել, կան մի քանիսը կան, ովքեր փորձում կան, և դա ինձ ուրախացնում է, որովհետև եթե դա շատ է, տեսեք, ես չեմ նայում, որ բիզնես է, և կարող է շատ լինի, լավ չլինի, ընդհակառակ դա ինձ ուրախացնում է, թող լինի առողջ մրցակցություն, բայց նաև տեսեք, արդյունքում մենք մաքուր ջուր կունենանք, ինչքան շատ լինի։ Ես կխնդրեմ, որքան էլ որ ինքս շատ չեմ պատկերացնում, կամ առավելապես հենց դրա համար ինձ գործընթացը, հա, ասեք, նախ դուք յուղերը ստանում եք ինքներդ, հա, պաստորեն, զույից եք ստանում օճառը, կխնդրեմ ինչ ավելի մանրամասն։ Այո, իմ առաջ դրված էր խնդիր, նախ առաջին ստանալ օճառ, երկրորդ անպայման այդ օճառը միայն օճառ չլիներ, օճառով մարդը ինչ-որ մի խնդիր լուծել իր համար։ Այսինքն բժշկական, հա, էլի դեղագործը խոսեցի մեջ, այսինքն ես լվացվեմ, բայց միաժամանակ ես խնդիր լուծեմ, այսինքն իմ առաջ խնդիր էր դրված, որ դա օճառ չպետք է լինի, օճառային հենքի վրա պատրաստված դեղեր պետք է լինեն, միջոցներ ավելի ճիշտ, որոնք ուրեմն պետք է ունենան հատուկ օգտագործման ձև, ոչ միայն սովորական լվացվում եք, այլ հատուկ օգտագործման ձև, որոնք մաշկի խնդիր լուծեն, մազերի խնդիր լուծեն, առողջական խնդիր լուծեն, և այդ ճանապարհին էի, որ սկսեցի իմ աշխատանքները, ու երբ որ ես տեսա, որ աշխարհում շատ են, այստեղ արդեն իմ մեջ իմ ազգասիրությունը, հայկական ինքնասիրությունը խոսեց, իսկ ինչ անեմ, որ ես ինչ-որ շատ հայկական մի բան ունենամ, մտածում էի, որ մենք հին ազգ ենք, անպայման մենք կունենանք դա, երբ որ հարցրեցի իմ ծնողներին, ես հասկացա, հանկարծ իմացա, որ իմ տատիկը և բոլորը օճառներ պատրաստել են, ես եմ լսել տատիկիցս, այո, տատիկները պատրաստել են, նույնիսկ ձևը ինչ կճուճի մեջ, մայրս ինձ պատմեց, ես հասկացա, որ դա լավ մոռացված հինն է, այդ նոր օճառագործությունը դա մեր լավ մոռացված անցյալն է, հետո սկսեցի պրպտել արդեն Մատենադարանի ձեռագրերում, ես գիտեի, որ Ամիջդով Վլադ Ամասյացին և էլի մեր շարժ մեծ գիտնականներ, բժիշկներ, որոնք ժամանակին հայտնի են եղել ռոմյացի հույն բժիշկների, պարսիկ արևելքի բժիշկների մեջ շատ հայտնի են եղել, ես ձեռագրերում հանկարծ գտա, որ Ամիջդով Վլադ Ամասյացին ունեցել է օճառ, հետո մտածեցի, որ որոշ ձեռագրեր, դեղատոմսեր, որոնք նրանք առաջարկում են, ես կարող եմ մշակել մեթոդ, ինչպես նրանք վերականգնեմ, արդեն այլ տեսք օճառների մեջ վերականգնեմ դրանք, և անունները վերականգնեմ, մեր մեծերի անունները, այսինքն ես աշխարհին ներկայանամ ոչ թե որպես անհատ բիզնես, այլ ներկայանամ որպես հայ ազգի ներկայացուցիչ, որը վերականգնել է հայ ազգի մշակույթը, հայ ազգի սովորույթները, և ես ավելի մեծ խնդիր կատարած կլինեի, հետո տեսա, որ ես ուժ եմ ստանում, երբ որ ես այդ ճանապարհով եմ գնում, դա ինձ ուժ է տալիս, շատ հետաքրքիր բան կատարվեց դրանից հետո, ինչ որ ինձ հետ կատարվեց, արդյունքում
միանգամից ամբողջ տեսականին սկսեց կարծեք թե հորդել իմ առաջ։ Ես ինձ ասում էին հերիքա, տեսականին մի շատացրու, բայց ես չէի կարող, դա անկախ ինձանից էր լինում։ Ես հիմա ունեմ կատալոգը, բայց ես ունեմ շատ տեսակներ, որոնք ներառված չեն կատալոգի մեջ։ Միտքը ինձ հանգիստ չէր տալիս, որ իսկ ոնց անեմ, որ ինձ հետ մեր գյուղատնտեսությունը շարժեմ, առաջ տանեմ։ Այսինքն ես դառնամ մի արտադրություն, լոկոմոտիվը, որը իր հետ կտանի առաջ մեր հայկական գյուղատնտեսությունը։ Լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է շարունակում բիզնեսի անատոմիան։ Տաղավարում աշխատում ես Սաթեն Միքայելյանը, այսօր հյուրընկալել է Նելի Ավետիսյանին, ով Verde Farm ընկերության հիմնադիր տնօրենն է։ Տիկին Ավետիսյանն արտադրում է էկոլոգիապես մաքուր օճառներ։ Հաղորդման առաջին հատվածին կանգ առանք այն փաստի վրա, որ փաստորեն օճառները ազգային բաղադրատոմսերով են, հին հայկական բաղադրատոմսերով են, ու մենք մեր ռադիոլսողներին այդ հնարավորությունը չունենք ցույց տալու, բայց երբ ես դիտում եի, հա, համացանցում եմ ձեր օճառների նկարները, դրանք նաև ազգային պատկերներով են։ Դու գուցե ինչ-որ մի պահի մենք կարողանանք աշխարհին ներկայանալ ոչ միայն հայկական կոնյակով, այլ հայկական օճառով։ Այ խնդրեմ մանրամասնեք, այլ նա բաղադրատոմսերը որտեղից է գտնում։ Հայկական ազգային ու ինչնա դրանց մեջ յուրը հատուկ։ Գիտեք, ես ձեռագրերում նախ մասնագիտական բաղադրիչն էլ կա դրա մեջ։ Փաստորեն ամբողջ կյանքում ես եղել եմ դրա մեջ։ Իմ խնդիրներ այդ ձեռագրերից վերհանել այն դեղատոմսերը, որոնք կարելի էր վերակենդանացնել, որովհետև այդեղ միջավայրի այլ խնդիր կա, մասնագիտական նշություններ կան, ոչ բոլորը կարելի կլինի դնել օճառների մեջ, կամ ինչ մեթոդով կարելի կլինի, որովհետև բույսերը բաղադրություններ ունեն, եւ արմատը այլ է, ցողունը այլ է, ծաղիկը այլ է, այդ բոլորը օճառի մեջ դնել դա բարդ գիտություն է։ Դուք պետք է իմանաք, համատեղելի են այդ բույսերը իրար հետ թե չէ։ Հենց այնպես վերցնենք բույսերը կամ յուղերը խառնենք իրար, հնարավոր է մենք միանգամայն հակառակ ազդեցությունը ստանանք եւ վնասենք օգնելու փոխարեն։ Այսինքն կարծում եմ, այստեղ խիստ մասնագիտական մոտեցում է պետք։ Ժամանակին, երբ որ ես ընդունվում էի դեղագործական ֆակուլտետ բժշկական համալսարան, ես չէի սիրում դա, ստացում էի, որ ես շատ հեռու եմ դրանից, ես դա շատ եմ սիրում, ես հիմա հասկացա, ես ինչի եմ ընդունվել դեղագործական։ Ձեր առաքելությունը հասկացա։ Ես հասկացա իմ առաքելությունը եւ դա ինձ ուժ տվեց։ Տեսականին կասեք Տիկին Ավետիսյան, ու քանի որ ասում եք բուժական են նաեւ, հա, որը ինչի համար։ Այո, ես երկու գիծ ունեմ, մեկը որ ես հին անցյալի անունները մեր հսկաների անուններով ուզում եմ վերականգնել, եւ երկրորդը այն, որը ես եմ մշակում մասնագիտորեն եւ որը յուրահատուկ փորձարկում է անցնում, եւ ոչ թե գրում եմ ասենք գրականության մեջ կա այս ազդեցությունը ունի, այլ մարդիկ պատմում են եւ դա ես ներառում եմ կատալոգի մեջ։ Երկրորդը դա է։ Եվ մի ընդհանուր ուղղություն երկուսի համար էլ։ Ես պիտի կարողանամ վերականգնել եւ հայկական անունները, եւ պիտի արտաքին տեսքը լինի հայկական։ Այսինքն ամեն բջիջը լինի հայկական։ Տեսեք, ես Աճարյանի բարարանին շատ եմ դիմում։ Ես ուզում եմ տեսնել, ասենք, այս նյութի հին հայկական անունը ինչպես է, տեղանունը։ Օրինակ հայկական կավը, որ Բոլուս Արմենա է կոչվում, չէ՞։ Ես գիտեմ, որ կար Արարատյան դաշտավայրում եւ կա Գեղարքունիքի շրջանում։ Երբ որ ես Գեղարքունիքի շրջանից հայկական կանաչ կավը ձեռք բերեցի, այդտեղ ժողովուրդը, տեղացիները կաղջին էին ասում։ Իսկ Արարատյան դաշտավայրում ասում էին գիլ։ Ես կաղջին անունը վերցրեցի, որտեղ դա ավելի քիչ հանդիպող անուն էր, եւ նայեցի ինչն է ինձ ավելի հոգեհարազատ։ Եվ հիմա իմ կատալոգի մեջ կտեսնեք կաղջին անվան տակ, ինձ նույնիսկ ասում են արտասահմանցիները, դժվար կկարդան, ասում են ոչինչ, մենք էլ ֆրանսերեն բառերն ենք դժվար կարդում, կսովորեն, 1-2 հետո ականջին կսովորեն։ Կամ ասենք ունեմ օճառ, որ Աճարյանի բարարանում կոչվում է տկնուց կամ տակունց, այսինքն դա տակի մնացորդը, եւ այդ օճառը բնական բույսերով, խիստ հագեցած յուղերով, մարմնի մերսման համար եւ միաժամանակ որոշ բուժիչ ազդեցությամբ օճառ է, որը ստացվում է, երբ որ վերջնական պրոդուկտ իմ օճառներից, այսինքն տակից մնացածը, որը իրականում ավելի ակտիվ է, եւ տակունց անվան տակ ես շատ մեծ սիրով դա մտցրել եմ կատալոգի մեջ։ Այ եկա բեսսելեր հասկացությունը, չէ՞, ամենաշատ պահանջարկ ունեցող այ ձեր տեսականից որը կարողանասնեք որպես այդպեսին։ Հայկական բեզոարը, մարջանը։ Ինչից է պատրաստված։ Հայկական բեզոարը այծի կաթից է, ճիշտն ասած բեզոարյան այծը, ինչու ես ընտրեցի այդ անվանումը, ամբողջ աշխարհում կա այծի կաթով օճառ պատրաստում են։ Ես մշակեցի իմ տեխնոլոգիան, թե ինչպես կարող եմ մեծ քանակությամբ տալ։ Նախ ես առաջինը կանխեցի, դրանով ուզում եմ մի փոքր գործ արած լինել, որտեղ թուրքերը ուզում էին համաշխարհային կարմիր գրքում հայկական բեզոար անվանումը փոխել, դարձնել անատոլական բեզոար։ Դրա համար ես դրեցի հայկական բեզոար, որպիսի այդ օճառը ճանաչում ստանա հենց հայկական բեզոար անվանումով։ Ու երբ որ ես համացանցում փնտրում էի, ես սարսափահար գրեցի շանթ հերոստանգերությանը, որտեղ իրենք հաղորդում էին վարել, որ ինչու է տևողական չեքլում, ես համացանցում հայկական բեզոար չեմ գտնում, մենակ թուրք
հսկական ինֆորմացիա կա, բայց հիմա ես տեսնում եմ, որ դա շատ է։ Վերականգնեցի կերպարը, հիմա ես արդեն հատուկ կաղապար ունեմ, որ հայկական բեզուարը օճառի վրա է, հատուկ իմ կաղապարն է, ու երբ որ շատ հետաքրքիր մի ծիծաղելի պատմություն էր, երբ որ կենդանաբանական այգի զանգեցի, ես գիտեի, որ բեզուարյան այծը շատ նրան չեն կարող բռնել, ես ուզում եմ անպայման բեզուարյան այծի կաթ ունենալ, աշխատողը ասեց, «Այ քուր ջան, արի ես բռնեմ, դու իրան կթի, դու չես կարող այդ այծին բռնել»։ Դա մնաց ինձ համար երազանք, բայց սիմվոլը ես վերցրեցի։ Տեսեք, բեզուարյան այծը հայ ժողովրդի համար շատ սիմվոլիկ նշանակություն է ունեցել։ Ասում են, կայծակի ամպրոպի ժամանակ նա մագլցում է ժայռի կատարին, իր պոզերը մեկնում է դեպի կայծակը, հարվածը վերցնում է իր վրա և դրանով փրկում է իր հոտը։ Ես կարծում եմ, սա հայ ժողովրդի կերպարն է։ Միշտ հարվածը վերցնում ենք մեր վրա։ Ես շատ եմ սիրում այդ օճառը, և մարդիկ նույնպես սիրեցին։ Հիմա հատուկ կաղապարներ կան, որոնք փոքր նվերների համար են նախատեսված հայկական զարդանախշերով և բեզվարյան այծի կաղապարով, որ մի քիչ ավելի մեծ կտոր է, դա շատ են սիրում։ Այս ամբողջ աշխատանքը, որ նկարագրում եք, բավական մեծածավալ, դուք միայնակ եք կատարում, թե՞ Ավետիսյան։ Կարող եմ ասել հիմնականում միայնակ, որովհետև գիտեք, ես չեմ կարող վստահել, որ որևէ մեկը թեկուզ իմ ընտանիքի անդամներից դա կատարի և չեն էլ կարող։ Գուցե ես կարողանամ սովորեցնել, որ անեն, բայց դա սրտից բխող բան է։ Դա պետք է ես ամեն պատրաստելու ժամանակ, ես կարծեք թե խոսում եմ օճառի հետ, դա իմ կամքից անկախ է, գիտեք։ Հետո երբ որ ես վերջացնում եմ, այդ օճառը սկսում է խոսել մարդկանց հետ։ Շատ տարօրինակ բան էր, դա ինձ առաջին անգամ Մոսկվայում ասեցին, երբ որ ասեն ձեր օճառները էներգիա ունեն, ես զարմացա, որտեվ ես երբեք չեմ մտածել, որ կարող է ես օճառները էներգիա ունենան, ինչ է դա նշանակում։ Ձեր խոսքից ենթադրեցի, որ Մոսկվայում եւս է տեղյակ են ձեր արտադրանքին, այ քանի որ մենակով եք աշխատում, դա բնականաբար ծավալների խնդիր կարող է առաջանալ, բայց միևնույն ժամանակ նաև արտահանմամբ եք փաստորեն այդ ուղությամբ եք աշխատում, ինչպես, ոնց ու որ երկրներ ու ոնց եք պատրաստվում դա ներկայացնել աշխարհին մեր արտադրանքը։ Մի փոքր ուղում մտցնեմ, որ իմ ընտանիքի անդամներին չվիրավորեմ, որովհետև եթե ես նախ տեղագործների ընտանիք ենք, ամուսինս, իմ մի տղան եւս նրանք տեղագործներ են, եթե ես զբաղված եմ օճառի արտադրությամբ, ապա տան մնացած գործերում նրանք մի մեծ սար են ինձ համար։ Մարքեթինգ, PR, հա, արդեն։ Չէ, գիտեք, հենց տան կենցաղային հարցերում նույնպես։ Իրենք չեն թողնում, որ այդ հոգսը մնա ինձ վրա, սա մեծ օգնություն է։ Կամ եթե կա ծանր գործ, որը ես կարիք ունեմ տղամարդու ուժի, բնականաբար նրանք հաճույքով ինձ օգնում են, դա ինձ ոգևորում է։ Իսկ ինչ վերաբերվում է արտահանելուն, ծավալներին, ծավալների խնդիր գիտեք ինչու կա, որովհետև դա ձերքի աշխատանքը handmade-ը։ Սկզբից մինչև վերջ, չէ՞։ Եթե ես ծավալը մեծացնեմ ու մեխանիզացնեմ, մենք կկորցնենք այդ էներգիան, այդ ջերմությունը։ Այսինքն միշտ ինչ-որ մի ձեռքի աշխատանք պետք է պահպանվի։ Իսկ արտահանման խնդիրը շատ կարևոր է նախաշխարհին ներկայանալու համար, որտեղ եթե պետք է արտադրենք մենք, մեզ համար ոչ մեկ չի մանա, դա ճիշտ չի։ Երկրորդ, որ հայկական շուկան շատ փոքր շուկա է, բիզնեսը զարգացնել միայն հայկական շուկայի հնարավորություններով չի ստացվի։ Ուրեմն խնդիր կար նաև դրսի աշխարհին ճիշտ ներկայանալու, ճիշտ ներկայացնելու, որ չնայեն սրան որպես բիզնես, այլ նաև գիտություն, ապա հետո բիզնես։ Եվ ինձ շատ ուրախացրեց Մոսկվայում, երբ որ ես տեսա հավասար կարող ենք կանգնել մյուս ազգերի կողքին և հպարտությամբ ասել, սա էլ մեր արտադրանքն է։ Հեղինական իրավունք ունեք վաղադրատոմսերի վրա։ Երկուսին ունեմ արդեն, որովհետև ճիշտ ասած այդպիսի դեպքեր ես տեսա, որ երբեմն անունն են վերցնում, երբեմն, դե իհարկե բաղադրությունը վերցնել չեն կարող, որտեվ դա իմ տեխնոլոգիան է, բայց խնդիր կա այդպես։ Հիմա արդեն սկսել եմ։ Անվանումը օրինակ ես մտածել էի Վերդե, որովհետև Վերդե լատիներեն նշանակում է կանաչ։ Հետո երբ որ ես շատ ուզեցի փոխել հայկական հնչողություն, չգտա ոչ մի բան, բայց արդեն ուշ էր, ես կորցնելու էի իմ հաճախորդների մի մեծ խումբ։ Վերդեն մնաց, հետո ես տեսա, որ սիրահայրենի մաքրում ունեն Վերդեով ստեղծված, բայց ես չէի ուզում որևէ բացասական էներգիա կամ վիճահարույց, արագ Վերդե ֆարմը արտոնագրեցի, ֆարմը արդեն նշանակում էր դեղագործություն։ Այդպես Վերդե ֆարմը մնաց, բայց գուցե հետագայում ես անպայման մի հայկական համարժեք մի անվանում գտնեմ, որ կփոխեմ, որովհետև մարդիկ սիրում են Վերդե ֆարմը, բայց ես միշտ ինքսինս քննադատում եմ, որ լրիվ հայկական չի, ուղղակի լատիներեն է ինձ շփոթեցրեց, երևի պետք է սկզբից հենց ճիշտ որոշեի, դա արտոնագրել եմ արդեն, ամիջդով լատ ամասիացին եմ արտոնագրում, եւ հերթով արդեն անվանումները հիմա գործընթացի մեջ է, ես արտոնագրում եմ, բայց հիմնականում ես պետք է շատ արագ զարգանամ, շատ արագ, որովհետև այդ դաշտը ազատ է, արագ
արագ զարգանում են, եւ մի ուղություն եւս վերցրել եմ, որպեսզի ես կարողանամ տեղական իսկապես գյուղատնտեսության վրա հիմնված արտադրություն անել։ Խնդիր ունեմ յուղերը ինքս էլ ստանալ։ Հիմա արդեն սկսել եմ սարքը ունեմ, սարը մամլման եղանակով ստանում եմ մեր տեղական սերմերից, որոնք ген մոդիֆիկացված սերմեր չլինեն անպայման, անպայման նմուշը տանում եմ անալիզի, համոզում եմ, որ դա ճիշտ է, եւ հետո ես այդ սերմերից ստանում եմ յուղեր, չեմ ասում մեծականակ, առայժմ փոքրականակ, որը սպասարկում է իմ արտադրությանը, հետագայում արդեն կտեսնենք։ Իսկ նա գործակցում եք նաեւ գյուղատնտեսական համայնքների հետ։ Դա ինձ հաճույք է պատճառում, եթե ես անգամ եթե ես չունենամ այդ հնարավորությունը, բայց ես գիտեմ ունեմ հնարավորություն գնելու գյուղացու մթերքը եւ տեսնելու գյուղացու ուրախացած աչքերը, որ ինքը իրացման մի տեղ է գտել, դա ինձ երջանկություն է պատճառում։ Ես համարում եմ, որ իմ բիզնեսը ինձ երջանկացրեց, մի օգուտ տվեց։ Մենք չնշեցինք, ինչ բնամթերքներով եք աշխատում Տիկին Ավետիսյան։ Սկզբից սկսել էի խոզի յուղով, առաջին փորձերը։ Շատ հետաքրքիր օճառներ էին ստացում, մտածում էի, որ խոզի ճարպը, չգիտեմ, մեծ մասամբ ինչ անեն, լավ կլինի, որ ես դրա վրա եւ բացի դա շատ հետաքրքիր օճառներ ստացում եւ առաջ նախնիները մեզ ստացել են խոզի ճարպից կամ կենթանական ճարպից, բայց նա շուտ էր գծվում, բացի դա ես վախեցա բնապահպանների քննադատությունից, ես գիտեմ աշխարհում ինչ մեծ ուղղություն է գնում կենթաներին, մորթում ենք նրանց յուղերը, օգտագործում ենք եւ այլն, քանի որ իմ գաղափարները այդպեսին են, որ չվնասել բնությանը, այլ մենք ասում ենք sustainable, չէ, որպեսզի մենք կարողանանք բնությունը պահպանելով մի արտադրություն զարգացնենք։ Դե միևնույն դուք այդքան մեծ ծավալների չեք լինի, հետո անցաբուսական յուղերի միևնույն խոզերը մորթվում են, ասենք ասեմ, հա, շատ ավելի տեղերում։ Այո, եւ յուղը իրացնելու խնդիր ունեն, այսինքն ես երևի թե բայց մարդկանց մի խումբ կա, որոնք ուզում են այդ խոզի յուղով օճառը, երևի հետագայում ես նաեւ վերականգնեմ դա, իսկ հիմա հիմնական բուսական յուղերով եմ պատրաստում եւ շատ հետաքրքիր, ավելի երկար են դիմանում բուսական յուղերով օճառը։ Այո, ինչ յուղ Հայաստանում արտադրվում է, ես դա օգտագործում եմ։ Օրինակ հիմա հաճույքով ես գիտեմ, որ Մեղրիում զեյթունի պլանտացիաներ կան, Կարապետի զեյթունի պլանտացիաները, ես ուղղակի ուրախացել եմ, որ Նոյի աղավնին զեյթունի ճյուղը այստեղից վերցրեց, չէ՞, կտուցին տարա։ Ես հաճույքով ես կստեղծեմ մեր հայկական զեյթունի օճառը, ոչ թե ներկրված, այլ զեյթունի յուղը կհամագործակցեմ։ Դե մի քիչ հայկական զեյթուն ասվածը դեռևս ականջին լավ չի նստում, բայց կսովորենք, որտեղ զեյթունը հայկական պիտի լինի։ Եվ ես երբ որ զրուցում էի Կարոյի հետ, նա ասաց, որ այն արժեքը, որ ունի զեյթունը այստեղ, ոչ միտեղ չունի, այսինքն սա է զեյթունի հայրենիքը։ Մի քիչ աշխարհագրական տեղը փոխենք, բայց միևնույնն է, սա է Նոյի աղավնին այստեղից է զեյթունի ճյուղը վերցրել։ Շատ լավ է, հավատանք լեգենդներին։ Լրատվական ռադիոյի եթերում շարունակվում է Բիզնեսի անատոմիան, տաղավարում աշխատում է Սաթեն Միքայելյանը, հյուրս Նելի Ավետիսյանն է, Վերդե Ֆարմ ընկերության հիմնադիր տնօրեն։ Բոլոր նրանց համար, ովքեր նոր են մեզ միացել, ասեմ, որ խոսում ենք էկոլոգիապես մաքուր օճառների մասին, որոնք արտադրում է Տիկին Ավետիսյանը, շատ հետաքրքիր բան եք ված թողել, եթե չեք լսել հաղորդման առաջին երկու հատվածը։ Այդուամենայնիվ առաջարկում նաև խոսել գնային քաղաքականությունից, հա։ Ես ենթադրում եմ, որ եթե ձերքի աշխատանք, եթե այդքան մեծածավալ աշխատանք, ապա գոնե քիմիականից ավելի բարձր արժեք կունենա, հա։ Ինչ գնային սահմանում եք ձեր օճառները։ Ոչ թե ավելի, այլ շատ առայժմ։ Ես այդպես կասեմ։ Ոչ այդքան հասանելի, հա, փաստորեն։ Ոչ այդքան հասանելի, բայց ես դարձնում եմ հասանելի փոքրիկ կտորներով։ Նախ նրանք շատ ուշմաշվող են, գիտեք ինչու, որովհետև այդ գները նկարված չեն։ Շատ անգամ օճառը ես տանում եմ մի քանի փուլով, որը եւ ծախսատար է, եւ էներգակիրների տեսանկյունից, եւ այլա, եւ ժամանակ հնարավոր չի, ասենք այդպես լցրեցի իրար վրա եւ ստացա օճառ։ Ամեն բույս, ամեն բաղադրիչ իր հետ աշխատանք է պահանջում եւ որոշակի տևողություն։ Կարող է տևել, օրինակ ամասյաց օճառը մի ամիս տեվի մինչև ես տանամ։ Դեև ես դա դեռ շուկա չեմ մծրել, որտեվ ինձ համար այդ օճառը գինչ ունի։ Ես չեմ ուզում դա վաճառել, դա ահել եմ սիմվոլ ինձ համար։ Իսկ մնացած օճառները տեխնոլոգիայից կախված։ Օրինակ հայկական կավը, նա արժի 100 գրամը 2500 դրամ, իսկ 100 գրամը շատ մեծ կտոր է, 1 տարի օգտագործելու համար է դա։ 1 տարի։ Այդ կտրվածքով եթե նայեք, այդքան երկարակյաց փաստորեն։ Այո, եւ ինձ նույնիսկ ասում են բիզնեսի համար դա լավ չի, որովհետեւ քո օճառները չեն մաշվում, հետեւաբար նորից չեն գնի, բայց դա ինձ համար լավ է։ Ոչինչ, թող մարդիկ դրա համար ես ձգտում եմ ավելի մեծ։ Հազուտ բիզնեսի տեսանկյունից այդքան էլ արագ մաշվեր, հետ վերադառնային եւ այլը այդպես։ Սա առայժմ այս պահին իմ գնային քաղաքականությունը այսպեսին է, կախված յուրաքանչյուր փուլի ծախսատարությունից եւ ներդրումից։ Ամենաթանկարժեքը որն է, ինչ արժի ու ինչ բաղադրություն։ 100 գրամը 6000 դրամ օճառ եւ ունեմ նաեւ
նվերների հավաքներ, նայած ինչ կա, օրինակ ես ունեմ հին աստվածների օճառ, որ ինքը ամբողջությամբ ձեռքի աշխատանք է, այդտեղ եւ ժայռապատկերներն են վերականգնված, եւ օճառը, եւ տուփը, ամբողջը պատմություն է կաթում։ Այդ դիզայներական լուծումներն ով է անում, դարձյալ դուք։ Ես աստորեն իմ մեջ պատկերացնում եմ, բայց իհարկե ես փայտյա տուփը ես չեմ կարող, ասենք ես այդ լուծումը փառք Աստծո այս բիզնեսի կայացման ճանապարհին շատ շատ մեծ ծանոթություններ ունեցա եւ տեսա ինչքան տաղանդավոր ազգ ենք եւ փառք Աստծո ես մա բոլորի հետ կապեր ունեմ եւ կարող եմ նրանց միջոցով հարցեր լուծել, տուփերը պատվիրում եմ, ինչ որ խնդիրներ են լուծում, այսպես լավ կլինի, սրան շատ շատ ճաշակով իմիջայլոտ մարդիկ են յուրաքանչյուրը իրենց ոլորտում եւ նայած թե շուկան ինչ է խնդրում, ասենք Մոսկվան ուզում էր փակ տուփեր լիներ, բայց շոշափելի լիներ, հոտը զգար եւ այլը, այդ բոլորը խնդիր էր պահանջում։ Իսկ արտաքին ձևավորումը, ես չէի ուզում ինչ որ ստանդարտ մի բան վերցնել կամ չորացրած ծաղի կամ չգիտեմ ինչ, դա պիտի մեր լեռնաշխարի բուրմունքը ունենար, տեսքը ունենար, ուրեմն մեր նրանք կարող են տարբեր լինել, մի անգամ այսպես տեսակ, մի անգամ այս մի ծաղիկով, դրանք բոլորը մերն են, հավաքում եմ, չորացնում եմ, մարդիկ ինձ օգնում են, ովքեր հետաքրքիր բան են տեսնում, իրենք էլ են բերում, արտաքին հարցերը այդպես եմ լուծում եւ պիտի գա իմ սրտից, ես տեսնեմ, որ սա հայկական է, իմ աչքին աչքը շոյեց, ամեն ինչ լիարժեք է, արդեն լուծված է, արդեն նա պատրաստ կլինի շուկա մտնելու։ Որտեղ կարելի է գտնել ձեր արտադրության օճառները, ո՞նց եք դուք հաճախորդներին գտնում կամ հաճախորդները ձեզ։ Դա էլ շատ հետաքրքիր հարցեր, որովհետև ես իմ օճառները չեմ կարողանում որևէ միտեղ ինձանից բացի պատկերացնել, ես դրանք չեմ կարող վաճառել արևի տակ, որտեղ նրանք շատ նուրբ են եւ արևի լույսից կփչանան, ես չեմ ուզում մարդիկ վերցնեն ինչ որ մի բան առնելու կամ վաճառելու համար մի բան, ես ուրախանամ ասեմ վաճառեցի, բայց արդյունքում նրանք ունենան անորակ մի բան, ես գիտեմ, որ նրանք շատ նուրբ են, արևի տակ չի կարելի, որ մենա հատուկ պայմաններ են ուզում։ Երկրորդը, որ ես չեմ կարող, ես պետք է անպայման վստահեմ նրան, ով պետք է ներկայացնի իմ օճառը, որ կարողանան ճիշտ ներկայացնել ամբողջ գաղափարը օճառի ներկայացնել, որովհետև դրանք օճառ չեն, ինձ միշտ ասել են, դա օճառ չի, դու անունը սխալ ես դրել, ճիշտ է հիմքը օճառ է, բայց նրանք օճառ չեն, որովհետև նա, որ դու ուտում ես, այն միջքը, որ դու ուտում ես, այդ քանակությամբ մաքուր, եւ այն մեթոդով, որ դու տալիս ես օճառի մեջ, նա արդեն օճառ չի կարող լինել։ Եվ այդ անունն էլ դեռ չեմ գտել, անունն էլ ճիշտ պետք է գտնեմ, ինչ է։ Մի դեղատուն փորձեցի, մտածելով, որ քանի որ դեղատունը ինքը լավ պայմաններ ունի, հիգենիկ եւ այլը, եւ այդտեղ կարելի է, շատ գեղեցիկ ցուցադրապահարան ունեմ ապակիներով, Թումանյան 34 հասցե մաստերիա այդ դեղատանը, բայց ես չեմ ասի, որ հիացած եմ, ճիշտ է, շատ լավ ներկայացնում են աղջիկները, բայց ես հիացած չեմ, որտեղ մարդիկ սովոր չեն դեղատներից այդ ապրանքը գնելու։ Բացի դրանից մարդիկ սովորել չեն 2500 դրամ վճարել մեկ օճառի համար։ Գիտեք, արդեն սովորում են։ Դա պետք է ներկայացնի, ինչի համար վճարես, ինչի համար այդքան պետք է տաս։ Երբ որ տարիներ առաջ սկսում էի, այո, մարդիկ զարմանում էին, բայց այսօր չեն զարմանում։ Երբ որ ես Մոսկվայում ցուցահանդեսի էի, տատիկները ինձ մոտեցան երկու ռուսկին, մեծահասակ կանայք։ Նրանք առանց որևէ բան հարցնելու ասացին, «Да, мы понимаем, они должны быть очень дорогие»։ Եվ շատ ինձ զարմացրեց, որ նրանք շատ հանգիստ դա ընդունում են։ Չէ, դժվարը առաջին անգամ փորձելն է։ Հետո արդեն դու կիմանաս ինչի համար ես վճարում։ Բայց ես ձեզ ասեմ, երբ որ ես Իջևանում էի ցուցահանդեսի, երբ որ ինձ ասացին գնում ենք Իջևան ցուցահանդեսի, ես մտածեցի, «Դե լավ, մի քանի բան տանեմ»։ Եթե քաղաքում այդպես չի ընդունվում, այն ինչ որ կատարվեց Իջևանում, ինձ ուղակի ապշեցրեց։ Մեծահասակ կանայք, եւ այդքան բաց, ես շատ եմ սիրում արդեն Իջևանցիներին, ես մինչեւ այդ առիթ չեմ ունեցել ճանաչելու, այդքան բաց, այդքան նորությունների համար ընկալունակ, ես ուղակի հիացել էի։ Գալիս էր, տեսնում էր տատիկը, գնում էր հետևից մի քանի ու բերում էր, ասում էր, եկեք տեսեք ինչ կա։ Մարդիկ չէին ասում, իսկ ինչու է թանկ, մարդիկ հասկանում էին։ Ես ուզում էի բոլորին նվիրել, այդ հասկանալու դիմաց ես չէի ուզում վաճառել, ուզում էի նվիրել, որ նրանք այդքան լավ հասկանում են։ Բնականաբար շատ ողջունելու է զուտ գաղափարական մասը, Տիկին Ավետիսյան, հիանալի գործ եք կատարում, բայց այդուամենայնիվ, որպես հաղորդման եզրափակիչ հարց, բիզնեսի տեսանկյունից ո՞նց եք պատկերացնում, ասենք ապագան, հա, ձեր գործունեության զուտ բիզնեսի մասով, այսինքն ինչ եք անելու, նախ ներքին շուկան եւ առանձին նաեւ արտահանումը։ Ես կարծում եմ կգնամ ինտերնետ խանութ ստեղծելու ճանապարհով, որտեղ Մոսկվայում դա կա եւ իրեն արդարացնում է։ Իհարկե մինչեւ այս քաղաքական փոփոխությունները, բայց կարծում եմ սրանք ժամանակավոր են կանցնեն։ Մեծ ես հույսեր ամեն դեպքում ունեմ։ Հայաստանում էլ դա կզարգացնեմ, որովհետեւ տեղական շուկայի բարդությունները գիտեք, վերցնել տարածք եւ ֆանտաստիկ թվեր վճարել այդ տարածքի համար, ես այդ ստանդարտ ճանապարհով չեմ ուզում գնալ։ Ես կարծում եմ, որ ቱրիզմի հետ համատեղ պիտի զարգանա այս բիզնեսը, որ իրենք տեսնեն։ Ես ունեմ սեփական
այգի եւ այլը եւ այդ բոլորը հնարավորություն է տալիս այդ ուղությամբ զարգացնելու եւ մյուսը անպայման ես ուզում եմ դրսում ունենալ մի քանի շուկա փոքրիկ շուկաներ բայց այնքան որ կարողանամ որակը պահպանելով հայկական իմիջը պահպանելով այդ շուկայում զարգանալ օրինակ որ շուկան այդ րանք կլինեն հիմա ստացվում է օրինակ Կալիֆոռնիայում Ամերիկայում ստացվեց Կանադայում փոքր կա անձնական կապերով ճիշտ չի հիմա ասել որ դրանք շուկա են դրանք ընդհանրապես անձնական ծանոթությունների միջոցով Այո, եւ մարդիկ հիմա շատ հարցնում են, օրինակ Գլենդելում Armenian Weekly շաբաթաթերթում հոդված տպագրվեց եւ արձագանքը մեծ էր։ Մարդիկ ասում են, որտեղից ձեր բերենք, մենք ուզում ենք գնել Հայաստանից մի կտոր։ Այսինքն ապագան էսպիսին է լինելու։ Ես ձեր գործունեության մեջ հաջողություն եմ մաղթում, Տիկին Ավետիսյան, հուսով եմ, որ առիթ կունենանք խոսել արդեն հաջողված բիզնես մեծ պրոյեկտի մասին, մեծ արտահանման ծավալներով, ինչպես նշեցի հաղորդման առաջին հատվածին, հայկական կոնյակից բացի գուցե ուրիշ բրենդներ էլ կարողանանք ստեղծել ձեր եւ նաեւ ձեր գործընկերների, հա, միջոցով։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Հարգելի ռադիոսոխներ, դուք լսում եք Բիզնեսի Անատոմիան, տաղավարում աշխատեց Սաթեն Միքայելյանը, այսօր հյուրընկալել էին Էլի Ավետիսյանին, Վերդեֆարմ ընկերության հիմնադիր տնօրենին։ Ես նույնպես անչափ շնորհակալ եմ։